Գնացեք Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroid դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Այսպիսով օրակարգի առաջին հարցի կապակցությամբ ամենակարևոր հարցն է. Ովքեր են կողմ հիմնադրել Արտար Հայաստան կուսակցությունը։ Հաճելի։ Իջացրեք։ Դեմ։ Ձեռնպա։ Որոշումն ընդունվեց, շնորհավորում եմ բոլորիս, ցանկանում բեմնավոր գործունեություն։ Շնորհակալ եմ։ Օրակարգի երկրորդ հարցի կապակցությամբ ովքեր են կողմ Արտար Հայաստան կուսակցության ծրագիրն ընդունելու եւ կանոնադրությունը հաստատելու համար։ Ֆիքսում են հանձնաժողովի անդամները։ Խնդրում եմ իջացնել։ Դեմ։ Ձեռնպա։ Որոշումն ընդունվեց։ Օրակարգի երրորդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչներն առաջարկում են Արտար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամների թիվը հաստատել 15, իսկ վերահսկիչ հանձնաժողովի կազմը 3։ Ովքեր են կողմ։ Դեմ։ Ձեռնպա։ Որոշումն ընդունվեց։ Օրակարգի չորրորդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչները Արտար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Նորիկ Նորիկյանին։ Նորիկ Նորիկյանը 42 տարեկան է, ունի բարձրագույն իրավաբանական կրթություն, իրավաբանության եւ իրավագիտության մագիստրոս է, գերազանցությամբ ավարտել է Երևանի Մովսես Խորենացու անվան համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի միջազգային գիտակրթական կենտրոնի մագիստրատորան։ Ներկայումս հանդիսանում է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի քաղաքագիտության հայցող։ 2006 թվականին հանդիսացել է Ստրասբուրգում տեղի ունեցած Եվրոպական խորհրդին առընթեր քաղաքական դասընթացների դպրոցների ամառային համալսարանի ունկնդիր, 2007 թվականին ավարտել է Եվրոպայի խորհրդին առընթեր քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցը։ Ունի հրատարակած վերլուծական ու մասնագիտական մի շարք հոդվածներ։ Փաստաբան է, հանդիսանում է Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի անդամ, 2012 թվականին հիմնադրել է Նորիկյան եւ գործընկերներ փաստաբանական գրասենյակը, ծառայել է զինված ուժերում, պահեստազորի սպա է, պարգևատրվել է Վազգեն Սարգսյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 20 տարի հոբելյանական, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 25 տարի, զինվոր հայրենիաց մեդալներով, պատվոգրերով եւ շնորհագրալագրերով։ Ամուսնացած է, ունի 2 որդի։ Այսպիսով ովքեր են կողմ Նորիկ Նորիկյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, խնդրում եմ։ Դեմ։ Ձեռնպա։ Շնորհավորում եմ, պարոն Նորիկյան։ Խնդրում եմ, պարոն Նորիկյան, զբաղեցնել կառավարման խորհրդին հատկացված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արտար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Էդուարդ Տերտերյանին։ Էդուարդ Տերտերյանը 38 տարեկան է, ավարտել է Երևանի Պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետը, Երևանի Պետական համալսարանի կառավարման ինֆորմացիոն համակարգերի մագիստրատուրան, տնտեսագետ է, երկար տարիներ աշխատել եւ աշխատում է բանկային համակարգում, ծառայել է զինված ուժերում, պահեստազորի սպա է, ամուսնացած է, ունի 2 որդի։ Ովքեր են կողմ Էդուարդ Տերտերյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Ֆիքսեք։ Դեմ։ Ձեռնպա։ Որոշումն ընդունվեց, շնորհավորում ենք, պարոն Տերտերյան, խնդրում եմ զբաղեցնել հատկացված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արտար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Սամվել Պողոսյանին։ Սամվել Պողոսյանը 43 տարեկան է, ավարտել է Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանի պատմության եւ աշխարհագրության ֆակուլտետի պատմության բաժինը, այնուհետև ասպիրանտուրան, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր,
Մանկավարժական համալսարանի պատմության եւ հասարակագիտության ֆակուլտետի դեկանի, գիտության եւ միջազգային համագործակցության գծով տեղակալ է եւ նույն համալսարանի հայոց պատմության ամբիոնի դոցենտ։ Հեղինակ է 9 գրքի, ավելի քան 9 տասնյակ գիտական հոդվածների, մասնակցել է 27 միջազգային եւ հանրապետական գիտական կոնֆերանսների, ամուսնացած է զինապարտ։ Ովքեր են կողմ Սամվել Պողոսյանն ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Շնորհակալ եմ իջացրեք, դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվել, շնորհավորում ենք պարոն Պողոսյան, խնդրում ենք զարգացնել կառավարման խորհրդի ներկայացուցիչ։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Մարինե Նուրբեկյանին։ Մարինե Նուրբեկյանը 40 տարեկան է, ավարտել է Երևանի Հյուսիսային համալսարանի բանասիրության ֆակուլտետը, օտար լեզուների մասնագիտությամբ, ինչպես նաև Երևանի Պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մագիստրատուրան։ 2020 թվականին ավարտել է կանանց քաղաքական առաջնորդության դպրոցը։ Երկար տարիներ աշխատել է ազգային ժողովում եւ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունում։ Ամուսնացած է, ունի 3 որդի։ Ովքեր են կողմ Մարինե Նուրբեկյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ, ձեզ ևս շնորհավորում եմ, Տիգրի Նուրբեկյան, խնդրում եմ զարգացնել կառավարման խորհրդի անդամ։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Արմեն Ավանեսյանին։ Արմեն Ավանեսյանը 41 տարեկան է, ավարտել է Երևանի Պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետը եւ նույն ֆակուլտետի մագիստրատուրան։ Բանասիրական գիտությունների տեխնացու է, գրականագետ, գրող, գրողների միության անդամ։ Դասախոսել է Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան համալսարանում, Եղեգնաձորի գիտելիք համալսարանում, Վարդենիսի Համբարձումյանի անվան մանկավարժական ինստիտուտում, Նարցիս գրական գեղարվեստական մշակութային հանդեսի գրականագիտության եւ քննադատության բաժնի վարիչն է, հանդիսանում է Մանուկ Աբերդյանի անվան գրականության ինստիտուտի հայ նորագույն գրականության բաժնի ավագ գիտաշխատող, երկար տարիներ աշխատել է գրքի եւ հրատարակչական գործի կենտրոն ՕԱԿ-ում, որպես հրատարակչական գործի բաժնի պետ։ Ներկայումս Արմավ հրատարակչության եւ Գարուն ամսագրի գլխավոր խմբագիրն է, մի շարք գրքերի հեղինակ, հրատարակիչ, 80-ից ավելի գրականագիտական, քննադատական հոդվածների հեղինակ, ամուսնացած է, ունի 2 որդի, զինապարտ է։ Ովքեր են կողմ Արմեն Ավանեսյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ, ձեզ ևս շնորհավորում ենք, պարոն Ավանեսյան, խնդրում ենք զարգացնել կառավարման խորհրդի Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Արմինե Խաչատրյանին։ Արմինե Խաչատրյանը 30 տարեկան է, ավարտել է Երևանի Պետական մանկավարժական համալսարանը, հոգեբան մանկավարժը, ավարտել է Գիտությունների ազգային ակադեմիայի մարքեթինգի բաժնի մագիստրատուրան, աշխատել է մի շարք ընկերություններում որպես գովազդային հոգեբան, ադմինիստրատոր, մարքետոլոգ։ Ներկայումս 2 ընկերությունների փոխտնօրեն է, Էկոհոմ Արմենիա նախագծի հիմնադիրն է, հեղինակ է տասնյակից ավելի ապրանքային նշանների, օգտակար մոդելների եւ լոգոների, բրենդ մեյքերը։ Ամուսնացած ենք, որովհետեւ իմ կինն է, ունենք 2 դուստր։ Ովքեր են կողմ Արմենիա Խաչատրյանն ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ, շնորհակալ եմ, ես անձամբ շնորհավորում եմ Արմենիա Խաչատրյան, Տիգրի Խաչատրյան ընտրել կառավարման խորհրդի հատկացված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Ռաֆայել Հովհաննիսյանին։ Ռաֆայել Հովհաննիսյանը 34 տարեկան է, քաղաքագետ է, ավարտել է ռուս-հայկական, սլավոնական համալսարանը, երկար տարիներ աշխատել է տարբեր ձեռնարկություններում որպես մենեջեր, փոխտնօրեն, խորհրդատու, ծառայել է զինված ուժերում,
Ովքեր են կողմ Ռաֆայել Հովհաննիսյան եւս ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, դեմ, ձեռնպահ։ Շնորհավորում եմ պարոն Հովհաննիսյան, եւս բարեկցրեք կառավարման խորհրդի անդամ։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Դավիթ Գրիգորյանին։ Դավիթ Գրիգորյանը 36 տարեկան է, ավարտել է Մոսկվայի տնտեսական հարաբերությունների ինստիտուտը, ստացել բակալավրի աստիճան։ Հանդիսացել է Ռուսաստանի Դաշնության Ուդմուրտիայի հայ համայնքի երիտասարդների միության նախագահը։ Երկար տարիներ բնակվել է Ռուսաստանի Դաշնությունում, աշխատել տարբեր ընկերություններում որպես առաջատար մասնագետ, բաժնի վարիչ, փոխտնօրեն, կրեատիվ տնօրեն եւ գործադիր տնօրեն։ Ծառայել է զինված ուժերում։ Ովքեր են կողմ Դավիթ Գրիգորյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, դեմ, ձեռնպահ։ Որոշումն ընդունվել, շնորհավորում ենք։ Պարոն Գրիգորյան, խնդրում եմ զբաղեցրեք կառավարման խորհրդի հաստատված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Ադելինա Շահինյանին։ Ադելինա Շահինյանը 34 տարեկան է, ավարտել է Երևանի պետական լեզվաբանական համալսարանի օտար լեզուներ ֆակուլտետը, Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների մագիստրատուրան, ինչպես նաև Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի ինֆորմատիկայի ֆակուլտետի մագիստրատուրան։ Մի շարք ուսումնական կենտրոններում դասավանդել է օտար լեզուներ, մանկավարժական ակտիվ եւ պրոֆեսիոնալ գործունեություն ծավալելու համար արժանացել է մի շարք հավաստագրերի եւ վկայականների, պարգևատրվել է Գարեգի Նժդե հուշամեդալով, ներկա պահին աշխատում է Հանրակրթական դպրոցում որպես ինֆորմատիկա առարկայի դասավանդող։ Ամուսնացած է, ունի 1 դուստր։ Ովքեր են կողմ Ադելինա Շահինյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Շնորհակալ եմ, իջացրեք, դեմ, ձեռնպահ։ Որոշումն ընդունվել, շնորհավորում ենք Տիկին Շահինյան, խնդրում եմ զբաղեցնել կառավարման խորհրդի հաստատված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Արտակ Հովհաննիսյանին։ Արտակ Հովհաննիսյանը 32 տարեկան է, գերազանցությամբ ավարտել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը, տնտեսագիտության մագիստրոս է, աշխատել է Գազպրոմ Արմենիա եւ Արմենթել ընկերություններում որպես ավագ հաշվապահ եւ հաշվետվությունների ավագ մասնագետ, միջազգային VEON գրուպում զբաղեցրել է վերահսկողության ռիսկերի կառավարման եւ համապատասխանության կառավարիչի պաշտոն։ Ներկայապահին աշխատում է Տելեկոմ Արմենիա ընկերությունում որպես ռիսկերի կառավարման եւ բիզնես վերահսկողության փորձագետ։ Ովքեր են կողմ Արտակ Հովհաննիսյանին եւս ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ։ Որոշումն ընդունվել, շնորհավորում ենք պարոն Հովհաննիսյան, դուք եւս զբաղեցրեք կառավարման խորհրդի հաստատված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Երվանդ Միրզախանյանին։ Երվանդ Միրզախանյանը 47 տարեկան է, ավարտել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի տրանսպորտային ֆակուլտետի ավտոմոբիլային տնտեսություն բաժինը ինժեներ-մեխանիկ մասնագիտությամբ։ Ավարտել է նաև Հայաստանի Հանրապետության պետական կառավարման ակադեմիայի կառավարում ֆակուլտետի հանրային ֆինանսների կառավարման մագիստրատուրան։ Ունի երկար տարիների աշխատանքային պրոֆեսիոնալ փորձ, ծառայել է զինված ուժերում, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Ովքեր են կողմ Երվանդ Միրզախանյանն ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Իջացրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ։ Շնորհավորում եմ ձեզ, պարոն Միրզախանյան, խնդրում եմ զբաղեցրեք կառավարման խորհրդի հաստատված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Թերեզա Զաքարյանին։ Թերեզա Զաքարյանը 35 տարեկան է,
Սովորել է Երևանի պետական համալսարանի ֆրանսերեն լեզու եւ գրականություն, Երևանի տնտեսաիրավիապետական համալսարանի իրավագիտության բաժիններում, ինչպես նաեւ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մագիստրատուրայում։ Գերազանցությամբ ավարտել է Ֆրանսիայի Aix-en-Provence-ի Միանս Պոպ քաղաքագիտության ինստիտուտի ձեռնարկությունների ռազմավարական կառավարում մասնագիտացված դասընթացները։ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման ակադեմիայի հայցորդ է, քաղաքական ինստիտուտներ եւ գործընթացներ մասնագիտությամբ, աշխատել է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում, Արմավիրի մարզի Բաղրամյանի եւ Այգեկի միջնակարգ դպրոցներում որպես մանկավար, ովքեր են կողմ Թերեզա Զաքարյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Շնորհակալ եմ միջացրեք դեմ, ձեռնպահ Օրիոր Զաքարյան, խնդրում եմ համեցեք, շնորհավորում եմ ձեզ, բարեցեք։ Համագումարի կազմակերպիչներ Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Հայկ Ղարագուլյանին, Հայկ Ղարագուլյանը 33 տարեկան է, ավարտել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի հենակետային վարժարանը, այնուհետև նույն համալսարանի էլեկտրոտեխնիկական ֆակուլտետը, ծառայել է զինված ուժերում որպես պայմանագրային, խաղաղապահ ուժերում ևս, պահեստազորի սպա է, մի շարք սահմանամետ զորամասերում զբաղեցրել է կոմունալ շահագործման ծառայության, համակարգչային կենտրոնի զորամասի կապի պետի պաշտոնները։ Ծառայել է նաև ԱԱՑ սահմանապահ զորքերում որպես սահմանապահ ուղեկալի պետի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ, պետի մարտական պատրաստության գծով տեղակալ, ուղեկալի պետի պաշտոնյա կատար։ Ամուսնացած է, ունի 2 որդի, եւ ովքեր են կողմ Հայկ Ղարագուլյանին ևս ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Ֆիքսեք, խնդրում եմ։ Դեմ, ձեռնպահ։ Շնորհավորում ենք, պարոն Ղարագուլյան, դուք ևս զբաղեցրեք կառավարման խորհրդի հատկացված տեղը։ Համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Նվեր Ղահրամանյանին, Նվեր Ղահրամանյանը 33 տարեկան է, ունի բարձրագույն իրավաբանական կրթություն, իրավագիտության մագիստրոս է, ավարտել է Երևանի Մովսես Խորենացու անվան համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, այնուհետև Գիտությունների ազգային ակադեմիայի միջազգային գիտակարգական կենտրոնի մագիստրատուրան։ Որպես գիտաշխատող աշխատել է Գորիսի պետական համալսարանի հայագիտական հետազոտությունների կենտրոնում, ունի մի շարք աշխատություններ, պարոն Ղահրամանյանը նաև փաստաբան է, հանդիսանում է Արցախի եւ Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ, 2020 թվականին Արցախյան պատերազմի ակտիվ մասնակից է, զինապարտ է, ովքեր են կողմ Նվեր Ղահրամանյանին ևս ընտրել կառավարման խորհրդի անդամ։ Շնորհակալ եմ, միջացրեք, դեմ, ձեռնպահ։ Որոշումն ընդունվել, շնորհավորում ենք, պարոն Ղահրամանյան, զբաղեցրեք կառավարման խորհրդի արտակարգերը։ Եվ վերջում համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ են առաջադրում Դավիթ Կարապետյանին, այսինքն ինձ։ Դավիթ Կարապետյանը, այսինքն ես, 33 տարեկան եմ, ավարտել եմ Եվրոպական տարածաշրջանային ակադեմիայի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, ինչպես նաև Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտության ֆակուլտետի մագիստրատուրան, ծառայել եմ զինված ուժերում, ես ևս պահեստազորի սպա եմ, աշխատել եմ միջմշակութային ուսումնասիրությունների ուսուցման եւ երկխոսության միջազգային կենտրոնում, մարդու իրավունքների դպրոցում, որպես հասարակագիտական առարկաների դասավանդող Մխիտար Սեբաստացի կրթահամալիրում, Անանյա Շիրակացի ճեմարանում, Մանուել Քաջունու անվան թիվ 54 դպրոցում, մասնակցել եմ մի շարք տեղական եւ միջազգային վերապատրաստումների, գիտաժողովների, գիտական բանավեճերի, արժանացել եմ պատվոգրերի, հուշամեդալների եւ շնորհակալագրերի։ Հանդիսանում եմ 2 սահմանափակ պատասխանությամբ ընկերության տնօրեն, ամուսնացած եմ արդեն տեղյակ եք, ունեմ 2 դուստր։ Ովքեր են կողմ Դավիթ Կարապետյանին ընտրել կուսակցության կառավարման խորհրդի անդամ։ Ես ինքս ընտրեմ։ Շնորհակալություն, դեմ, ձեռնպահ չունենք, շնորհավորում եմ, որոշումն ընդունվել։ Շնորհակալ եմ։
Հարգելի բարեկամներ, օրակարգի 5-րդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության վերահսկիչ հանձնաժողովի անդամներին առաջադրում Հովհաննես Նալբանդյանին, Ռոլանդ Մարտիրոսյանին և Հմայակ Գևորգյանին։ Հովհաննես Նալբանդյանին, Ռոլանդ Մարտիրոսյանին և Հմայակ Գևորգյանին խնդրում եմ ոտքի կանգնել։ Մեր երրորդ մասնակիցը շատ հարգելի պատճառով ներկա չի, մերկասառույցի պատճառով խնդիր է առաջացել։ Ովքեր են կողմ Հովհաննես Նալբանդյանին, Ռոլանդ Մարտիրոսյանին և Հմայակ Գևորգյանին ընտրել կուսակցության վերահսկիչ հանձնաժողովի անդամներ, դուք հենքները ձեզ եք ապրել։ Դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվեց միաձայն, պարոնայք շնորհավորում եմ ձեզ, նստեք ձեր տեղերում։ Օրակարգի 6-րդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության նախագահի թեկնածու են առաջադրում Նորիկ Նորիկյանին։ Ովքեր են կողմ Նորիկ Նորիկյանին ընտրել կուսակցության նախագահ։ Ապրեք, շնորհակալ եմ, իջացրեք։ Ովքեր են դեմ, ձեռնպահ, ծափահարեք, շնորհավոր եմ։